Հրանտ ինքը հավատում էր, որ ժողովուրդների միջև փոխհմբռնում հնարավոր է նույնիսկ ամենածանր պատմական հանգամանքների դեպքում։ Միայն թե հանգիստ կարելի ապրել, եթե պարզված է ամեն ինչ։ Այսօր նա բարձր մրցանակ է արժանանում հայրենիքում, հետմահու, հանրապետության նախագահի մրցանակ։ Դինքի այրին, տիկին Ռաքելը 4-րդ անգամն է Հայաստանում, առաջին անգամ առանց ամուսնու, բայց նրա պատգամների հետ։ Սիրելի ամուսինս Արիթով մը ասած էր, Հայաստանը այն մեծ ծովն է, իսկ մենք սփյուռքը լիջեր ենք, որ անոր կապված ենք չրանցքներով։ Այդ չրանցքները բաց պետք է մնան, որ մենք տոգանք։ Մենք մեր ցավը գրելու ցեզմով ուժ գտնենք։ Սեր և հարգանք ձեր բոլորին։ Մեծ կորուստ էր մեր ժողովրդի համար։ Այսօր դայլիճում գտնվում են իր ընտանիքի անդամները, ես ողջունում եմ իրենց և կցանկանայի հավաստիացնել, որ մենք միշտ հիշելու ենք Հրանտ Դինքին, որ Հայաստանը նաև իր ընտանիքի համար տուն է, միշտ ուրախ ենք իրենց տեսնելու Հայաստանում, և կհիշեցնեմ մի շատ պարզ բանաձև, որ մեր մեծ մարդկանց մահը իրենց հավերժությունն է։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում նշանակալի ավանդի համար Հանրապետության նախագահի մրցանակն այս անգամ օտարներինն է։ Պաուլո և Վիտորիո Տավյանի եղբայրներ, Արտույտների ագարակը գեղարվեստական ֆիլմով։ Շատ զգացված եմ մրցանակի համար և ցավում եմ, որ եղբայրս ինձ հետ չէ։ Մենք բազմաթիվ մրցանակներ ենք ստացել, բայց սա անշուշտ ամենակարևորներից է, քանի որ ոչ միայն ֆիլմին է վերաբերում, այլ քաղաքակիրթ հասարակության կողմից դատապարտվող երևույթին։ Այս մրցանակը մեզ մտածել է տալիս նաև, որ ճիշտ ճանապարհ ենք ընտրել։ Մենք շնորհակալ ենք Տավյանի եղբայրներին այս թեմային անդրադառնալու համար։ Եթե մենք ուզում ենք ունենալ ավելի անվտանգ, ավելի արդար, ավելի հանդուրժողական աշխարհ, ապա պետք է կարողանանք, մեր մեջ ուժ պետք է գտնենք դատապարտելու համար անցյալում կատարված բոլոր հանցագործությունները, հատկապես եթե խոսքը գնում է ցեղասպանության մասին, մի հանցագործության մասին, որը չունի սահմանափակումներ ոչ տարածքային, ոչ էլ ժամանակի մեջ։ Պարտքի զգացում անցյալի ու ներկայի հանդեպ հումանիտար գիտություններում մրցանակակիր Սամվել Կարապետյանը նման ուղենիշով գրքերում է հավաքագրել զուտ հայկական ճարտարապետական նմուշները։ Հանձնաժողովը նրա 3 աշխատությունները որակել է բացառիկ։ Այն պարտքը, որ ունենք մեր նախնիների, մեր երկրի հանդեպ, ի հզորացում Հայաստան աշխարհի, կարողանանք ուրեմն օրն ի գուն և տարեստարի աշխատելով լրացնենք և այդ պարտքը քիչ կոնե թեթևացնենք։ Հայաստանում ու միջազգային հարթակներում անցյալի ճանաչողության ու ներկայում արժևորված պատկերացումների համար լույս են տեսնում նոր ստեղծագործություններ, արդեն մրցանակակիր գրականության, արվեստի, կերպարվեստի ու կինոյի բնագավառներում։ Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրի շրջանակներում նախատեսված բնագավառներից կան մի քանիսը, որոնցում այս անգամ մրցանակները չեն գտել հասցեատերերին։ Նվիրյալների բացահայտումն ակնկալվում է հաջորդ տարի։ Մեր հանձնաժողովի կարծիքով Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակը պետք է ստանան միայն նվիրյալ մարդիկ, իրենց գիտության, իրենց գործին և այն մարդիկ, որոնք որ կարող են ամբողջ աշխարհին ցույց տալ, որ մեր գիտությունը իսկապես իր բարձունքի վրա է։ Ցավոք սրտի, այդպիսի նվիրյալներ այս տարի մենք չգտանք, բայց ես կարծում եմ, որ դա առավել ևս կխտանի մարդկանց և մյուս տարի մենք կունենանք մեկի տեղը, միգուցե և 2 մրցանակ։ Երիտասարդ մրցանակակիրներն այս անգամ շատ էին։ Հանրապետության նախագահին առանձնապես գոհացրել է այս հանգամանքը։ Այսօր նրանց անուններն առայժմ անհայտ են, սակայն սեփական երկրի այցեքարտը լինելու հայտն արդեն ներկայացված է։ Նման կարգի մրցանակների արժանանալը դա ոչ միայն գնահատական է կատարված աշխատանքների, այլ համոզված եմ, որ պետք է առաջերդին խթան հանդիսանա հետագայում ավելի ակտիվ ստեղծագործելու համար։